Դուք այդ մարդու ձեները գողացել եք, մանդատները գողացել եք, հիմա էլ ոտնձգություն եք իրականացնում իր ունեցվածքի նկատմամբ։ Գործընկերներ ջան, նկատել եք, այդ մարդը Արարատ անունով ինչ ունի, հիմա վերցնում են, ֆիքսել եք դա։ Ես վստահ եմ անգամ, որ ունեցվածքը չի հարցը, այդ ցուցանակներն է հարցը։ Արարատ կոնյակի գինու օղու կոմբինատի ցուցանակը հանելն է երևի հարցը։ Արարատ ցեմենտ գործարանի ցուցանակը հանելն է խնդիրը։ Դարպասներն էլ չի ոնց որ վստահեցնում է։ Ես վստահ եմ, որ խնդիրը դա է։ Կամ պարոն Ալեքսանյան, մուլտի վելնեսը, եթե չեմ սխալվում, այնտեղ եք, չէ՞, մարզվում։ Այդ մարզվելու ընթացքում էիք հասկացել, որ ապօրինի շինարարություն է ու պետքա քաղաքապետարանը խլի, ու երբ որ պարզվում է, գործընկերներ ջան, մերօրյա Հայաստանում, իրական Հայաստանում, ինչպես պնդում է այս իշխանությունը, երբ որ ցուցանակը փոխում ես, դառնում է օրինական, մուլտի վելնես այլևս օրինական է, որտեւ այս իշխանությունները խլել են, իրենց ցուցանակը փակցրել են։ Ես ուրախ եմ, պարոն Ալեքսանյան, որ դուք հիմա օրինական մարզասրահում եք այլևս ֆիզիկական հաջողություններ արձանագրելու։